Բան նախորդ մարտի լավունքների եվրոպականդատարանը 3 վճիռ կայացրեց ընդդեմ Հայաստանի, որը ամենաշատն է քննարկում եւ այդ վճիռների արդյունքում կառավարությունը 70,000 եվրոից ավել փոխհատուցում հա պետք է տա։ Ի վերջո մտահոգիչ չեն այս ընդդեմ Հայաստանի կայացած վճիռները եւ այդ ուղղությամբ ինչ պետք է տա։ Իհարկե մտահոգիչ են եւ դրա այդ մտահոգության արտահայտչաձևը չի կարող լինել վայրենի։ Այսինքն մենք չենք կարող առաջարկել մեխանիզմներ, որ քաղաքակիրթ երկրներում չի կիրառվում։ Մենք չենք կարող առաջարկել ունեզրկել դատավորներին, որի արդյունքում մենք ունենանք իրավիճակ, երբ որևէ դատավոր չի կարողանա, չի ցանկանա գալ եւ աշխատել այդ համակարգում։ Չենք ուզում, չէ՞, մենք առանց դատական համակարգի երկիր ունենանք։ Ինչքան էլ վատ լինի դատական համակարգը, դա շատ կարեւոր է երկրի համար։ Եվ եթե դուք ուսումնասիրեք նույն եվրոպական երկրները, թե գուզարեմցան եվրոպայի երկրները, որոնք ունեն ասնամյակներով կայացած դատական համակարգեր, ժամանակակից քաղաքակիրթ, որևէ միտեղ չեք տեսնի, որ դատավորից կանձում են գումարներ եվրոդատարանում պետության պարտվելու պատճառով։ Այնպես որ ես թեման ես առաջարկում եմ մեկ ընդմիշտ փաքետ։ Եվ որ չէ այլ մեխանիզմներ։ Այլ մեխանիզմը հետևյալն է։ Մենք պետք է կարողանանք դատական համակարգը բերել այնպիսի վիճակի, որպեսզի դատական սխալների հավանականությունը լինի շատ քիչ։ Մարդու իրավունքների խախտման դեպքերը լինեն շատ քիչ։ Չկա այդ դատական համակարգը, մենք իդեալական դատական համակարգում էլ լինում են դատական սխալներ։ Բայց մենք պիտի արդյունավետությունը բարձրացնելով գանք նվազեցման, մինիմիզացիայի այդ դատական սխալների։ Ուրիշ ձև չկա։